Վարոժը Զարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները։ Այս պայմանին հյուրն է Զարթոն կուսակցության գործադիր մարմնի անդամ, ազատագրական շարժման համահիմնադիր Վահագն Չախելյանը։ Վարոժը, Վահագն Չախելյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Բարոժը, ես եմ շնորհակալ հրավերի համար։ Անդիմության մի մասը Արթուր Վանեցյանի առաջնորդությամբ սկսել է նստածույց քաղաքական պայքար ազատության հրապարակում, և շատերը կարծում են, որ Փաշինյանին կարճ ժամանակ, իրենք են այդ առում, ասում են, ինչև ամսավերջ Փաշինյանը գնացող է։ Ձեր վերաբերմունքը քաղաքական նոր այս պրոցեսին, և արդյոք դուք էլ եք կարծում, որ Փաշինյանին կարճ ժամանակ է մնացել։ Առաջին հերթին ուզում եմ շնորհավորել մեր եղբայրական Եզի ժողովրդի նոր տարին։ Վստահ եմ, որ ցանկացած պետականամետ քաղաքացի Հայաստանի հաջորդ նոր տարին կուզենա տեսնել առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Փաշինյանի, և դա ցանկանում եմ ձեզ, մեզ բոլորիս։ Ինչ վերաբերվում է ձեր հարցադրմանը, անգեղծ ասած, նման վստահության հիմքերը ես չեմ հասկանում, նման վստահության ասել ժամկետը Նիկոլ Փաշինյանը երբ կհեռանա, կարելի է միայն այն ժամանակ, երբ արդեն Նիկոլ Փաշինյանի հետ պայմանավորվածություն ես։ Որ հաստատված է դա, այսինքն Նիկոլ Փաշինյանը կուլիսային համաձայնություն է տվել, որ այո, ես ամսի 30-ին ասենք հեռանալու եմ։ Չնայած այս ժամանակ էլ էլի վստահաբար չի կարելի ասել, որովհետև որ կարող է Փաշինյանը միշտ պայմանավորվածություն, հա, Փաշինյանը միշտ պայմանավորվածություն խախտող է, և կարող է ասել, այո, ես հեռանալու եմ, և վերջում ինչ-ինչ իրավիճակ փոխվի, և նա չհեռանա։ Ոնց եմ նայում ցանկացած շարժում, որը այս իշխանություններին օր առաջ հեռացնելու համար է արվում, միանշանակ ողջունում ենք, միանշանակ մեր հնարավորությունների շրջանում աջակցելու ենք։ Մենք արդեն տարիներից ավել, հա, 20 թվականի հունիսի 1-ից, երբ որ մենք շղթայվեցինք և Նիկոլ Փաշինյանի հրաժարականն ենք պահանջում դերևս պատերազմից, այն ժամանակից ասում ենք, որ Նիկոլ Փաշինյանի հեռացման միակ և արդյունավետ միջոցը պայքարի դա ապակենտրոն և ցանցային պայքարն է։ Ողջունում ենք, որ վերջապես ընդդիմադիրները շատ են արդեն դա բարձրաձայնում, որ պետք չի, որ անպայման համախմբվել, ասածը չի նշանակում, որ անպայման բոլորս գնանք մի հրապարակում, մի տեղ կանգնենք և մի տեղ լինենք։ Համախմբվել ասածը, այո, ցանցային պայքար ենք, ամեն մեկս կապ չունի, տարբեր հրապարակում, տարբեր ձևով, և ոչ մեկ չի գիտի, թե ասենք ստորագրահավաքն է ավելի լավ, թե ճանապարհ փակելն է ավելի լավ, թե օրինակ ես իմ պատկերացումներն ունեմ, թե ինչպես պետք է մենք Նիկոլին հեռացնենք, ինչպես է կարելի, հա, ես վստահ եմ, որ ոչ ճանապարհ փակելով, ոչ բանով չի լինելու, անօրինաչափ միջոցներ է պետք ձեռնարկել։ Ինքը Նիկոլ Փաշինյանը ճանապարհ փակելներով որ եկել է իշխանության, ինքը ճանապարհ փակելներով դեմ առել է, լավ պատկերացնում է, և միննակ այդպես չենք կարող, հա, ինչ եմ ասում, ողջունում եմ, միանշանակ ողջունում եմ, և ցանկանում եմ, որ հանգարս մեկիս պայքարը, իմ պայքարից, մեր պայքարից սկսած և բոլոր հեսով դաշտում եղածներից, հա, որպեսի հանգարս հերթական հիասթափության առաջացնող միջոց չլինի ժողովրդի շրջանում, և այնպես չստացվի, որ այս պահին բոլորս հասկանում ենք, որ հիմա դժգոհության մեծ ալիք կա, և այնպես չստացվի, որ այս ամեն ինչը ընդամենը այդ ալիքը, ասենք, թողնելու համար է արվել։ Մնացածը ողջունում եմ, միանշանակ ողջունում եմ։ Հիմա, քանի որ, պարոն Չախելյան, քանի որ խոսակցություն է գնում շատ կոնկրետ Նիկոլ Փաշինյանի հեռացման մասին, ես Երևանից տարբեր քաղաքական գործիչների հետ, հասարակական գործիչների հետ փորձում եմ հասկանալ իրենց մտադրությունները, պատկերացումները, նաև փորձենք միասին շարադրել այն կարմիր գծերը, որոնք պետք է ունենան Փաշինյանից հետո եկող իշխանությունը, որովհետև դուք շատ արդարացի նկատեցիք, աշխարհի տարբեր երկրներում այդ փորձը եղել է, երբ որ խայտառակ տապալած կառավարիչը և հանցագործություններ գործած կառավարիչը իր հեռանալը իր համար հնարավորինս անվտանգ դարձնելու համար պայմանավորվում է որևէ ընդդիմադիր հանդես եկող ուժի հետ, և այսպես ասած իրեն է փոխանցում իշխանությունը, հեռանալը այդպես է կազմակերպվում, որպեսզի հնարավորություն ունենա երկրից հեռանալ, հետագայում չդատապարտվել։ Հիմա ձեր պատկերացմամբ ինչպիսի կարմիր գծեր պետք է լինեն։
Ուրեմն միջև բուն հարցին պատասխանելը նախորդ հարցին մի կարևոր կարևոր շեշտադրում եմ անեմ օրինակ ան հասկանալի է թե երբ որ մենք ասում ենք ապա կենտրոն եւ ցանցային դա հենց պետք է ապա կենտրոն լինի եւ ցանցային եւ այստեղ մի հարցադրում կա որ երբ որ սև հովազները պարոն Սերո Գասպարյանի առաջնորդությամբ ազատության հրապարակում արդեն նստածույց են սկսել Հա։ Ինչի են հետո ասենք 5165-ը նույն ազատության հրապարակում անում եւ արդեն հայրենիք կուսակցությունն է նստածյուսի ազատության։ Այստեղ մի փոքրիկ բայց կա, որովհետեւ որ ես վստահ եմ Հայաստանում հրապարակները շատ են, Երևանում հրապարակները։ Ապա կենտրոն գուցե նկատի ունեն ազատության հրապարակի տարբեր անկյուններում։ Գիտեք, արդեն մեկ-մեկի խանգարելու դրպություններ կա մեջը եւ այստեղ պետք է փորձենք բացառենք։ Պետք է փորձենք բացառենք։ Ահա։ Ինչ վերաբերվում է ձեր հարցին կարմիր գծերի մասով, ուրեմն նախ ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես, հա, հայրենասեր մարդ, անգեզ եմ ասում, ինձ համար բացարձակապես միևնույն է, թե ով կառաջնորդի Նիկոլի ռեժիմի զարգացման process-ը, անգեզ եմ ասում։ Բայց միուն ժամանակ ճիշտ եք ասում դուք։ Ասենք մերից ելնել, մեր ջուրը ընկնելու փորձ ունենք մենք, եւ այս պարագայում էլ, երբ որ հասկանում ենք, որ հանցավոր ռեժիմները հենց այնպես իշխանություն չեն հանձնելու, առնվազն իրենց ուզած մարդուն են հանձնելու եւ առնվազն իրենց անվտանգության երաշխիքներն են ստանալու, կարմիր գծերից մեկը, որը որպես Վահագն Չախալյան իմ անձնականն է, հա, դա միանշանակ կարմիր գիծը, եթե նախին հանցագործությունները ներվեն։ Եթե հաջորդ իշխանությունը գալու եւ արդարացնելու է հայրենիքի հանձումը, արդարացնելու է 5000-ից ավելի այս մեր հերոսների զոհվելու փաստը, վերջում ապացուցելու է, որ դա այլ տարբերակ չկա, ով էլ որ լիներ դա էր անելու, ոչ մեկն էլ չէր խուսափելու։ Այդ դեպքում ինչու պետք է իրեն գան իշխանության։ Հա, այնա Նիկոլը անում է դա։ Է, Նիկոլը դա ասում է, որ ով էլ լիներ դա էր անելու, չէր կարողանալու խուսափել, ինչի մասին է խոսքը։ Նաև մենք կարմիր գծեր ունենք ազատագրական շարժումով, ովքեր են ձևավորելու հաջորդ իշխանությունը, ինչ չափորիչներով, սա կարևոր է, մենք պատկերացնում ենք, որ մեր երկիրը այս փոսից դուրս հանելու համար պետք է այնպիսի թիմ լինի, ովքեր կունենան հստակ, ասենք մենք 7 կետերից կազմված կարմիր գծեր ունենք, ես հիմա ասեմ այդ մասին, ուրեմն առաջինը Հայաստանի Պետականության Ինքնիշխանության պահպանում, սա շատ կարևոր է, այնպես չլինի, որ ասենք Նիկոլին դաբալելուց հետո մեկը գա, ով որ ասենք չգիտեմ։ Մեր ինքնիշխանության հարցականի տակ դնի։ Արցախի ինքնորոշման ճանաչում մարդով որ չի բերելու տարբեր փաստարկներ, որ գիտեք ինչ հիմա բարթա, այսինքն նույնիսկ նա շարունակելու ասելու դա Արցախը թողնենք Ադրբեջանի կազմում, հանգիստ ապրենք։ Ասենք եթե նույնիսկ գիզնը շարունակելու էլ ինչ իմաստ ունի, ասենք անունն ազգանուն փոխելը։ Երրորդ կետը հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման եւ հադուսման սադարում։ Մենք ինչպես տեսնում ենք հիմա այս ուղությունն է գնում, որ երբ մենք փորձում ենք հրաժարվել հայոց ցեղասպանության ճանաչումից եւ հադուսումից։ Չորրորդը անպայման հայոց սպանագի հզորացում։ Սա մեզ համար կարմիր գիծ է, եթե մի քաղաքական գործիչ, ասենք, մտածում է, որ պատրուլը պետք է ավելի ուժեղ լինի, քան ստե բանակը։ 5-րդ կետը հայաստանյան առաքելական սուրբ եկեղեցու բացառիկ առաքելության արժևորում, սա մեզ համար կարևոր է։ 6-րդը ազգային արժեքների պահպանում եւ 7-րդը, որը որ էլի շատ կարևոր է, կոռուպցիայի վերահսման իրական քայլերի իրականացում։ Այսինքն չի կարող լինել, որ Նիկոլի այլասերվածությունը, ազգադավությունը, հայրենավաճառությունը լեգիտիմացնի կաշառակերությունն ու կաշառակերական process-ը։ Հիմա մենք տեսնում ենք, ինչպես են փորձում օրինականացնել, լեգիտիմացնել, այսինքն Նիկոլը հայրենիք հանձնելով նաև փաստացի լեգիտիմացրեց, ասում, որ լավ է կաշառակերություն թալան լիներ, բայց հայրենիք չհանձնեին, բայց մենք վստահ ենք, որ Նիկոլը հենց դրա ծնունդն է, ինքը այդ կաշառակերության
հալանի ծնունդն է եւ եթե հաջորդ իշխանությունները այդ ամեն ինչի դեմը չառնեն մի քանի տարուց նորից նոր Նիկոլ է ծնվելու գուցե անունը լինի Գիրագոս բայց նոր Նիկոլ է ծնվելու եթե ոնց ոչ հենց հաջորդն է դնելու Նիկոլ ասենք եւ սա մեր կարմիր գծերն է եւ հիմա մի կարմիր գծի մասին ես խոսեմ դուք կարծեք թե դրա մասին եք խոսեք բայց ավելի առարկայական խոսենք ասենք Արդյոք պետք է համարել, որ Փաշինյանի իշխանության շարունակողներն են այն իշխանությունները, որոնք թույլ կտան, որ Փաշինյանի իշխանության ներկայացուցիչները հեռանան Հայաստանից։ Առանց դատապարտման, առանց պատասխանատվության կրելու։ Իշխանության շարունակողները։ Այո։ Անշուշտ։ Անշուշտ։ Եթե ել եմ ասում, կա իշխանափոխություն եւ կա իշխանության փոխանցում։ Ճիշտ եմ, դրանք տարբեր բաներ են։ Իշխանության փոխանցումը հիմնականում դուք ճիշտ նկարեցիք հանցավոր ռեժիմները ովքեր որ մտահոգություն ունեն այս հանցագործությունների բացահայտման հետ կապված խիստ անհանգիստ են իրենք փորձում են գտնել իրենց լոյալ ուժ ինչ-ինչ կոմպրոմատներով իրենց հետ փող կապակցված ուժ նախինում որը ամեն դեպքում իրենց հանցագործությունները չի հանիջարի երես որ որովհետև որ ունի մտավախություն որ այդ իշխանությունների հանցագործությունները ջարի երես անելով իր գործած հանցավորություններն են ջարի երես մի նավի վրա են այսինքն այդ նույն process-ով ինքն էլ է դադվելու հիմա այս պարագայում անշուշտ եթե նման ուժ է գալու իշխանության եւ այդ process-ն է շարունակելու ոչ միայն դա Նիկոլի իշխանության շարունակությունը լինելու այլ հանցագից է լինելու հանցը այսինքն նույն հանցագործություն ինչի համար որ մենք այսօր Նիկոլին մեղադրում ենք այդ հանցագործության մեջ ինքը մասնակիցն է լինելու մասնակիցներից մեկն է լինելու թե նախինում եւ շարունակելու է արդեն ներկայում կամ ապագայում այսինքն չի կարելի բացառել ես ընդ որում ես չեմ բացառում ես ձեր կարծիքը այստեղ կուզեի լսել որ Փաշինյանը կփորձի իր համար վտանգավոր պահի իշխանությունը փոխանցել իր համար ցանկալի մարդկանց պայմանավորվածությամբ շուտ չի կարելի բացառել։ Ես չեմ ուզում որևիցե մեկին պիտակավորել։ Դե դրա համար մենք անուններ չենք տալու։ Անուններ չեմ ուզում տալ, բացարձակ բոլորի հանդեպ հարգանք ունեմ, էլ եմ ասում։ Մեզ համար կարևոր չի ով կառաջնորդի, կարևորը որ մենք հասնենք այդ նպատակին։ Բայց նաև կարևոր է թե դրանից հետո ինչ է լինելու։ Հիմա հաջորդ կարմիր գիծը Պարոն Չախալյան, Նիկոլ Փաշինյանը 2018-ին եկավ իշխանության օբյեկտիվ թե նաև սուբյեկտիվ ատելության գեներացման արդյունքում, այսինքն նախկին իշխանությունները իրականում արել էին քայլեր, որոնք անընդունելի էին հանրության կողմից եւ կային քայլեր, որոնք վերագրվում էին նախկին իշխանությունը եւ ելի հանրության մոտ ատելության այսպես դոզա կար կուտակված։ Եվ բայց որևէ մեկը օրինակ ապրիլի 16-ին 17-ին դուրս գալու փողը չէր պատկերացնում, որ պետք է վարչապետ դառնա Նիկոլ Փաշինյանը, անգամ մտքի ծայրով չէր անցնում։ Բայց Փաշինյանը կարողացավ շատ համուտ կերպով օգտագործել այդ հանրային տրամադրությունները եւ իշահ իր անձնական նպատակների օգտագործել եւ գալ իշխանության։ Եվ իշխանության գալուց հետո էլ ինչպես դասական օրինակներում է լինում, ոչ թե 1 տարի հետո չգալով իշխանության կազմակերպեց ընտրություններ, այլ եկավ իշխանության, պահպանեց այն, հետո իր ուզածով կազմակերպեց ընտրություններ, վերարտադրվեց, հա, ստեղծեց արդեն պարլամենտական մեծամասնություն իր թիմակիցներից։ Հիմա ինչպես անել, որ այն ուժը, որ անգամ եթե Փաշինյանի հետ պայմանավորված չէ, գալով իշխանության ստանձնի պարտավորություն, որ ինքը հեռանալու է 1 տարի հետո, կազմակերպելով ընտրություններ կամ գուցե վերընտրվի, բայց արդար ընտրություններ պետք է լինեն, եւ օրինակ հայերենի փրկության շարժման ժամանակ շատ հրաշալի լուծում էր գտնվում մարդկանց մի կողմ թողնելով, որ վարչապետի տեխնատոր Վազգեն Մանուկյանը, որ 1 տարի հետո հեռանալու էր եւ չէր էլ մասնակցելու ընտրությունների, որովհետեւ ազդեցություն չունենար ընտրական process-երի վրա։ Եվ ինչպես պետք է արդյոք քաղաքական ուժերը հիմա պետք է հայտարարեն դրա մասին, որ իրենք այսպիսի process-ի են մասնակցելու, որպեսզի նոր Նիկոլ Փաշինյան չծնվի, որովհետեւ Նիկոլ Փաշինյան կարող է նոր Փաշինյան կարող է ծնվել անգամ կապ չունենալով Փաշինյանի հետ, համագործակցելով իր հետ։ Գիտեք ինչ, ցավոք Նիկոլ Փաշինյան Նիկոլիզմ է, Նիկոլիզմը դա երևույթ է, որը որից ձերբազատվելու համար, ես մի անգամ դրա մասին գրեցել, ես պատկերացնում եմ թե ինչպես ազատվել Նիկոլիզմից։ Ես չեմ պատկերացնում թե ինչպես ազատվել Նիկոլիզմից։ Նիկոլիզմը երևույթ է, որը
Հունեդերը Հայաստանի Հանրապետության Հանրապետության բացասական ուղղություն մոտ։ Եվ հիմա որ մենք կարողանանք երաշխիք տալ, դա շատ դժվար է։ Այս ինքնապաշտության այս աշխարհի ժողովրդի մոտ եւս ինքնապաշտության այս աշխարհի պայմաններում ուզեք թե չուզեք մենք պետք է ընդունենք մեր ժողովուրդը նյութապաշտ է, մեր ժողովուրդը իշխանապաշտ է։ Այնպես չի որ հիմա իրենք Նիկոլին են պաշտպանում կամ Նիկոլին սիրում։ Ուղղակի իշխանությունում Նիկոլն է, իրենք Նիկոլին են պաշտպանում։ Վաղը մեկ այլ հայտնվի իշխանության, իրենք իրենքը պաշտեն, իրենքը սկսեն պաշտպանել։ Իրենքը սկսեն պաշտպանել։ Եվ այստեղ որովհետեւ մենք կարողանանք երաշխավորենք, որ մի տարուց ովորե գավ ինքը կգնա, անշուշտ մենք կարող ենք երաշխավորել, ասենք ես ինտեղը կարող եմ երաշխավորել, ես պայքարում եմ մինչև շկաֆ չունի։ Նիկոլիզմի դեմ ու կապ չունի, որ այդ Նիկոլիզմի կարողի ամազգամը ինչ է։ Կապ չունի, ազատ իղբայրն էլ դնե պայքարել եմ, բայց այս պայմաններում, երբ որ ժողովուրդը ինքը իշխանության այսպես ասած, ոնց ասեմ, մի քիչ պատ պարեմասում, հա, ինչո մի մասը քզնող է իշխանության, ինչո մի մասը նյութապաշտ ծերեն հետևից վազող է եւ այլն, շատ դժվար է այս երաշխիքները տալ։ Եվ նաեւ ասենք իշխանության բարձունքին հասած անձնել, հա, ասենք ինքը կարող է սկզբից ասել, այո, մեկ ձեր ասածով ես մեկ տարվա մեջ պատրաստ եմ կազմակերպել նոր ընդրությունները, մյուսը, բայց հասնելով այնտեղ ասել, լավ, ես ինչի պետքա գնամ։ Ես եմ հասել այնտեղ, ես եմ արել։ Չմտածի, ինչպես Նիկոլի հետ եղավ, հիշում ենք։ Տեսեք, հա Նիկոլ անգամ չհամարձակվեց Մուգուչյանից հրաժարվել։ Անգամ այն ժամանակ, երբ իր իմիջը, իր հեղինակությունը այդքան բարձր էր։ Ինքը չհամարձակվեց Մուգուչյանից առայությունից հրաժարվել, այլ չեմ ասում, որ հիմա։ Եվ այստեղ այս պարագայում շատ բարդ է։ Հավատացեք, խնդիրը մեր մեջ է, մեր ժողովրդի մեջ է։ Հենց դա ասում, որ ժողովուրդը պետք է հիմիկվանի հասկացնի, որ ինքը քաղաքական բոլոր ուժերին տալիս է մեկ մանդատ ու դա Նիկոլ Փաշինյանին հերաշնելու մանդատն է։ Բայց հիմա մեծ Թուրքերի հետ պայմանավորվելու, ռուսների հետ պայմանավորվելու, բայց հենց դա է հարցը, տեսեք, որ չի տալիս ժողովուրդը։ Ժողովուրդը դա չի տալիս։ Չի տալիս, հետաքրքրել չի։ Հետաքրքրել չի։ Հիմա, տեսեք, նույն հարաբարակը։ Ժողովուրդ ասելով էս հարաբարակ դուրս է գոնը։ Դե հարաբարակ դուրս է գած մարդկանց մեծ հատվածն էլ հավատացեք, այսինքն իրաց մոտիվացիան է կարող։ Էս վերցնելն ենք մենք։ Քանցինել ունենք, իսկապես պետք է մենք ագրեսիվ ունենք, կարողանանք ճշմարտության երեսին նայել։ Ինչո՞ւ մի հատվածը գալիս է, որ վաղը պաշտոն ստանա։ Իրեն հետաքրքիր չի մնացածը։ Ուղղակի գալիս է ասում է, դե ինձ Նիկոլն եկավ, ազատեց պաշտոնից։ Հեսա մենք Նիկոլին կտաբալենք, հաջորդը ինձ պաշտոնն է դա։ Մենք ուզենք թե չուզենք կա այդ մասը։ Եվ մենք ուզենք թե չուզենք չենք կարողանալու խուսափել այդ մասից։ Հա, ու իրենք մեծ են, ու իրենք ասենք ուժ են, հա։ Իրենք ուժ են, ասենք հիմա գյուղում կարտոֆիլ մշակող, հա, Պետրոսը, որի քաղաքական գիտակցության մաղարթակը, չգիտեմ, տարական դասարանից էլ բարձր չի։ Մենք հաշվով չի կարողանալու պրոցեսների վրա ազդեցություն ունենալ։ Համ նախ ինքը մանիպուլյացիա է շուտ ենթարկվում, ասենք նույն անգլոսաքսոնական ռոպագանդայի կողմից, որը որ այսօր կարողանում է այդ մանիպուլյացիան շատ լավ անել։ Երկրորդն էլ չի ենթարկվել, ասենք ինքը նստի անալիզանի, հասկանա, որ չէ, սա այսպես չի, սա այսպես է, անգամ եթե դա կարողանա, ցավոք չի կարողանում։ Ցավոք մեր իշխանությունները տարիներ շարունակ չեն աշխատել այդուցիամ, որովհետև մեր ժողովրդի գիտակցական մաղարթակը բարձր լինի, հա, չէ՞ կլասիս կամ կոնե միտեղ, հա, հասնի։ Անկան վերլուծնելան ինքը ազդեցություն չի կարողանալ ունենալ։ Եվ այստեղ է, որ մեր խնդիրը այստեղ է։ Մեր խնդիրն այստեղ է։ Եթե Նիկոլը իմանար, որ ինքը պատժվելու է թեկուզ իր թիմագիստների ինչ-որ մի հատվածի կողմից, իրեն հրաբարագում Նիկոլ Նիկոլ գորացող ժողովրդի ինչ-որ մի հատվածի կողմից, Նիկոլ այս անհանցագործությունները չի գալ ամեն։ Այսինքն ինքը գիտի, որ անպատիժ է։ Այսինքն ինքը վստահ է, որ անպատիժ է։ Վստահ է։ Եվ այդ վստահությունը մի քանի տեղից է գալիս, այո, մի քանի տեղից ինքը երաշխիք ունի ստացած բաժը, դա։ Եվ անդիմադիր հատված ինչ-որ մի մասից։ Եվ նաև տարիներ ընթացքում ինքը հասկացել է, որ մեր ժողովուրդը ինքը իրանով ի վիճակի չի բերել հասցնել նրան, որ ստիպի ուժերին, որպեսզի նրանք այսինքն այս քայլը անեն։ Նայեք Նախիջևանը, նայեք Նախիջևանի հայաթափում, ես էլ շատ եմ մտածել ջավախում։ Երբ որ ջավախում ինձ մեկ ասում էին, դա հանգիստ մնա, որ ջավախը հայաթափեն, հետո կպաշտպանեն այդ հայաթափող գործիչները։ Ասում էին, բայց լավ, դու կարող ես հիմա ցույց տալ մի քանի գործիչ, որ նախի թե Ջևանի հայաթափ։ Ասում պատասխանատուները եղել են այդ ժամանակ։ Իրենք պաշտպանվել են, չկա նման բան։
Եվ այստեղ էլ մենք խնդիր ունենք, մենք այս մեխանիզմը չունենք, մենք փորձում ենք հայաների հետ համեմատվել, հայաները տարածք ազնող տարածք հայաթափող այս պարագայում, ների չէ, ասենք Նյու Յորքում մի իրենց ներկայացուցիչ մի բիզնեսմեն, եթե մի փոքր խախտում անում, իրեն են բաժում. Ելու մնաց ասենք հայրենիքի ու ազգի դեմ խախտում արած ցանցագործություն արած ինչ-որ։ Բան չախնենք, քանի որ խոսցիք հրեաների մասին, ես շատ ճիշտ եք ասում, երբ որ մարդիկ խոսում են համատում են հրեաների հետ, ամենևին իրենց չի իդեալականացնելով, բայց իրենք նաև կարողանում են պատժել։ Օրինակ իրենց վարչապետերից մեկը խաղաղության համաձայնագիր էր կնքել արաբական երկրների հետ, որի հետևանքով իրենց կողմից օկուպացված այդ Սինայի թերակղզի վերադարձվեց, իրենցը չէր, բայց իրենք պատերազմի հետևանքով արդյունքում օկուպացիոն սպանեցին այդ մարդուն, ազգայնականները պատժեցին այդ վարչապետին, եւ այստեղ անգամ սպանության մասին չի խոսքը, Հայաստանում ոչ մեկ հակահայկական գործունեության համար չի պատժվել, ասենք որ մի ապտակ չի գերել, եւ պարզ է, որ այս մտնոլորտում ցանկացած իշխանավոր գիտի, որ գալու է եւ անպատիժ եմանալու։ Բայց ինչպես պայքարել սրա դեմ, որ ինչպես անել, որ մարդիկ հասկանան, որ չպետք է փորձեն անգամ, այնպես մտքով անգամ չպետք է անցնի Նիկոլից հետո Նիկոլություն անել։ Որպեսզի չփորձեն մտքերով անցկացնել, պետք է ցանկացած հանցագործության համար պատիժ կերեն, ցանկացած ոք, ով որ մեր ազգի դեմ մեղանչելա։ Եվ առաջինը ոչ թե թշնամիներ, այլ առաջինը մեր ազգի ներկայացուցիչները։ Եթե յան անուն ազգանով, հա, մեկը հայ ազգի, Հայաստանի pedagogական դեմ մեղանչել, պետք է առաջինը նրանց բաժան։ Բայց մենք հասկանում ենք, որ դառնալ շարունակ ընդհանրը քաղաքական հետապնդումներ են դեր ունեցել։ Եվ մենք այս պատերազմի օրերին էլ տեսանք, որ ադրբեջանական լեդիսները անպատիժ աշխատեցին Հայաստանում pedagogական գաղտնիք հանդիսացող ինֆորմացիային փոխանցել թշնամական կողմի եւ իրենց անգործությունները արդարացնելու համար պատերազմից հետո տեսանք մի քանի բացահայտումներ։ Հիմա ես չպիտակավորեմ, չասեմ շոուի էր դա, միգուցե իսկապես էր, բայց այն որ ասում է Պոսլե Աբեդա Գարչիցի, հա, այն որ պետք է մինչեւ պատերազմ արվեր այն, ինչպես ամեն դեպքում լավ է ոչքան երբեք, բայց դա էլ մենք հիմա չգիտենք ուր հասանք, ինչ եղան այդ մարդիկ, այդ մարդկանց կալանքի տակ, արդյոք իրենք կալանքի տակ են, այդ մարդկանց դավաճանության հետևանքով քանի զոհ ենք ունեցել, ինչ կորուստ ենք ունեցել, հասկանում եք, այս հարցերը մենք բացարձակապես անտարբեր ենք մոդենում, մեր ժողովրդի բացարձակ մեծամասնությունը անտարբեր են մոդենում այս նմանատիպ կարևոր հարցերին, իսկ մինչև մենք նման մեխանիզմներ չունենանք, եթե ասում եթե նման մեխանիզմ չունենանք, մենք չենք կարող։ Պատկերացրեք, քայլական հանցագործությունների համար դատապարտվում են, չէ՞, բայց մարդիկ էլի գործում են հանցագործություններ, այնպես չի, որ ասենք մարդը գիտի, որ եթե ես հանցագործության համար 10 տարի նստելու եմ, չի գործում, էլի գործում է, բացահայտում, գնում նստում։ Հիմա պատկերացրեք մի վիճակ, հենց մեր վիճակը, որտեղ մարդիկ գիտեն, որ ինչ են անեն, իրենք չեն դատապարտվելու, իրենք մարսելու են, եւ մեր 200 տարվա պատմությունը դա է ցույց տվել։ Կարող է ինչ որ մի բիզնես շահի համար իրար պատժեն, ինչ որ, հա, մի կիլո կարակ ավել ներմուծելու համար իրար պատժեն, իրար կողքից անցնելով սիգնալ ազանշան տալու համար իջնեն իրար խփեն, բայց հայրենիք ծախելու, հայրենիք վաճառելու, պատկերացրեք մեր տնտեսությունը, հա, քանդված վիճակը, դա քաղաքականության հետևանք է եղել, հստակ, մեծածած քաղաքականության հետևանք է եղել, նայլի փակում է, հստակ, մինչև որս ոչ մեկ պատասխանատվության ենթարկված չէ, այդ հսկայածավալ, այս հսկայածավալ, ասենք, քիմ արդյունաբերությունը նույն բանաձևի, որը աշխատում էր եկամուտով, եկամուտով եւ ինչ եկամուտով, ասենք, հա, մեր բանակի, մեր ռազմական հզորության ողնաշարն էր դա եւ մենք կոտրեցինք այն նսումականներին, հա, բայց անգամ հարցականության չի կանչվել, թե եղբայր, ում է խանգարում սա, ինչի արեցի, ես վստահ եմ, որ եթե մենք ժամանակին նայրի չփակենք, մենք այս պարտությունը այսօր չենք կրանցի, եւ այն մարդիկ, ովքեր որ այս պարտությունը հաշվել էին, ասենք, ես իրանք այնպես չի, որ այսօր են հաշվել, 30 տարվա հաշվել են, քայլերից ամենագլխավորը դա մեր տնտեսության ողնաշարի ջարդելն էր, եւ անշուշտ կերտության մաղարտակի ջարդելն էր, երբ որ կերտությունը փոշիացրեցին, մաղարտակ չունենք,
դուք կներեք, դուք պատկերացրեք սովետական միության 88-ի մեր քաղաքացիների կրթության մագարտակը, ազգային մագարտակը, եւ պատկերացրեք հիմիկվա մագարտակը։ Եվ բարձր որ այն մագարտակով հայը թախտելու էր, ինքը չէր կարա բարձվել, անհնար էր այդ մագարտակով հայը ինքը բարձվել։ Եվ այս մագարտակով, երբ որ դուք պատկերացրեք, ինչքան էի ես գոռում, որ ժողովուրդ հիմա ԼԳԲՏ-ի իրավունքների քննարկման ժամանակ չի, Ադրբեջանը ամեն օր պատերազմի է պատրաստում, այսօր վաղը հարցակվելու է։ Ինչ ԼԳԲՏ-ի իրավունք, ինչ արեստական էս հարցերն եք բերել օրակարգ, նման խմբի որտեղ կա, ով ա ու ազնական կյանքին նա, այնա իրանք իրանց համար ապրում են, էլի ապրում են, ով ա ինչ անում, այն էլ որ այս իշխանությունների օրոք տեսանք մենք թվերը, պարոն Զորագյանը հրապարակեց, մի քանի անգամ աջեր ունեցել էս ամեն ինչ այլ ասելվածությունը։ Շնորհակալ եմ, պարոն Չախլան, հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ, օգտվելով առիթից կոչ եմ անում բոլոր գիտակից քաղաքացիներին, ովքեր որ գիտակցում են, որ պահը օր ազգան է, չպիտակավորենք ոչ մեկին։ Եթե, ասենք, որևիցե օջախ, պայքարի որևիցե օջախ, դուր է գալիս, միանանք այդ օջախին։ Եթե դուրս չի գալիս, մենք ինքներս մեկ այլ տեղ նոր օջախ ձևավորենք, նոր մեթոդներով, պետք է, այսպես ասեմ, Նիկոլի Հենասյունը ոստիկաններն են։ Ոստիկաններն են։ Այսօր պետք է ամեն ինչ անենք, որպեսզի այս ոստիկանները, Նիկոլը չիմանա, թե իր ոստիկանները որ օջախի մոտ ուղարկի։ Պետք է այդքան օջախ ստեղծենք, որպեսզի ոստիկանները, երբ որ արդեն այդքան բաժանում են այդքան օջախով, արդեն իրենք չկարողանան անզոր լինեն, ասենք, գործողություններ անելու։ Վստահ եմ, որ Նիկոլը չի համարցակվի դիմել իր եղբայր Ալիևին, որպեսզի ադրբեջանական որ քարավրի մի գուցե ցանկություն կունենա, բայց ամեն դեպքում այս պայմանագրերը բաները միջազգային թույլ չեն տա իրեն, որ դիմի, եւ իր ռեսուրսները, ոստիկանական ռեսուրսները, երբ որ ճանաչվեցին, ասենք պատկերացրեք 50-60 օջախ եղավ պայքարի, եւ ասենք այդ 50-60 օջախը սկսեց վաճառական գործողություն, վաճառական, որ ասենք արդեն ոստիկանական ուժերը ասենք ո՞ր մեկին են հասցնելու, եւ հենց մի օր Նիկոլին հրաշալու համար 24 ժամ է պետք, հավատացեք, հենց մի օր վաճառականը սկսեցին ընդդիմադիրները վաճառական գործողություն, Նիկոլը եւ հասկացավ, որ արդեն ոստիկանները չեն կարողանալու իր անվտանգությունը պաշտպանելու, ինքը գնալու է։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի Վարդան Չախալյանի հետ, տեսություն կհանդիպենք։